Խոտաճարակ վարդապետների։ Ճարակ վարդապետ։ Բայց խոտաճարակներ են, անում չեն մնացել, որ խոտ գերած բանկ են ասում։ Սրբույն Ստեփանոսի նախավկային
Ասխավություն քո դուր մեզ տեր, Եվ վասն, վասն սրբոց քո ծառայելոց, Մարգարեից վարդապետաց, մարտիրոսաց, հայրապետաց, ճգնավորած, կուսանած, միանձանց, Եվ երկնային սուրբ զորացն, ըսխաղաղություն քո դուր մեզ տեր, Վասն նախկին լուսավոր չացն մերոց, Թադեոսի և Բարդոլոմյոսի, Եվ սրբոց Հակոբյանց երջանիկ առաքելոցն, Եվ սրբույն Գրիգորի մերոր լուսավորչին, Հակոբամծ բնա հայրապետին, Մարուքեի ճգնավորին, Մելիտոսի եպիսկոպոսին, Եվ Գևորգա, Եվ Վարդանա, Եվ Սարսի քաջահաղթ, Եվ Ընտիր զորավարացն, Բարեխոսությամբ հիշատակավ Եվ աղոթյուք, Սրբոց հայրապետացն, Հովհանու Երուսաղեմա, Եվ Հովհանու օծնեցույն, Եվ Սրբոց Վարդապետացն մերոց, Հովհանու որոտնեցույն, Եվ Գրիգորի տաթևացույն, Որոց այսօր է հիշատակ, Ասխաղություն և ասմեծ զորմություն քո, Պարգևյա մեզ մարդասեր տեր, Հավիտենական Հայրենի մահացյակ, բժշկին հարված, ողջանամբեր,
Բառին ապականություն, Տերին տան տխրություն, Նա ամջի հետություն, Խաղթնու խավարը, Մեկնի մեկը, Մերջի մարախուղը, Արատի մրայլը, Սարի արջանուջը, Վերանամութը, Գնակի շերը, Արագի տագնախը, Չկանաչ չարիքը, Հալածին զրածությունքը, Երբ տակավոր է ձերը ու ամենակար, Հավիչս ամենայնի, որ ոչ երկրի որուսան ես մարդկանցովին, Այլ կեցության ես, թող ինձ զվատի վիճարինցոն, Բազու որոս ձանվը, զիտում է այն ես երկրի անճար, երկրի անձնին, իտար ուրի և ես զատարկած աշխարի, Սկիրդ ամենայնի և ամենայնի ամենայն լեղան, որդնյանի պարձունս, և չեզ ընդվոր և ընդվորդուս է սորվոր, այս մարդիս և հավիթյան սարդիս ամենայն։ Հարկ ես, Աստված, հարկ ես, Հաղաց ամենայնի դեր, հարկ ես, իմ աստություն հոր Հիսուս, դուր ինձ իմ աստություն, ըստ բարից որ հետ և խոսեմ և խոսեմ, առաջի դու ամենայնշան, ինչ հար խորհրդոց, իբանից իմ իմ գործոց պետքիազս, և բողոմյան խորհրդոց, և ազգիս այդոց, և ինձ բազմանելիս, սիրելի ուխտավոր մեր, ուխտերը տնդուների լինի, ձեր աղոտքները սուրբ վարդապետների և հայրապետների բարեխոսությամբ ու միջնորդությամբ բարձրանամ երկինք դեպի Տերը և Տերը լսի մեր աղոթքները և մեզ օրհնի և մեզ իմասնացնի։ Իրենց այս սուրբ վարդապետների և հայրապետների, իմաստուն վարդապետ և հայրապետների բարեխոսությամբ թող Տերը իմասնացնի մեզ, մեր կյանքը առավել ճիշտ կազմակերպելու և ընդհանալու համար։ Մեր ապրած ամեն մի վարկյանը, մեր ապրած խոսքը, մեր յուրաքանչյուր գործ իմաստուն կերպով կատարենք և դիրականացնենք, որովհետև ամեն մի խոսքի և գործի համար հաշիվ կտանք, հաշվետվենք տիրոջ առաջ։ Եվ այդ մեծ հաշվետության օրը թող Սուրբ հայրապետները և վարդապետները մեզ համար բարեխոս և միշնորդ լինեն, մեզ գան ընդառաջ և մեզ ներկայացնեն տիրոջը, մեզ ուղեկցեն տիրոջ մոտ։ Այսօր Սուրբ Գրիգոր Տաթևացու տոնն է, Տաթևի վանքը աղոթքով, Սուրբ Պատարագով և ուխտավորներով լցված է, Որոտնեցու տոնն է, Որոտնավանքը վստահաբար էլի աղոթքով լցված է, Սուրբ Հովան Օձնեցու տոնն է և այս Շիրմին վանքը իր ոսկորների նշխարների վրա կառուցված այս վանքը և Օձունը աղոթքով, ձեր աղոթքներով լցված է և մեկն էլ ունենք, որ ցավի սիրտ ժամանակին մեր ժողովրդի և պատահարների բերումով մնացել է թշնամու ձեռքում, դա ապրակունիսի վանքն է, երնջակի մոտ է գտնվում կողքին, երնջակի Սուրբ Կարապետ վանքը, որտեղ ամփոփված են Սուրբ Հովան Որոտնեցու նշխարները։ Թող մեր Սուրբ Վարդապետները և Հայրապետները բարեխոսեն ամենակարևորը մեր մտքի համար, մեր միտքը առողջ լինի, որովհետև մեր գործերը, մեր մտածումները ամեն ինչ ծնվում է մտքից և մտքում, թող իմաստնացնեն, լուսավորեն մեր միտքը, որպեսզի այնտեղից իմաստուն, ազգի, ժողովրդի, Սուրբ Եկեղեցու համար օգուտ բերող և մեր հոգիների շահը, փրկությունը բերող գործեր և մտքեր ծնվեն այնտեղից։ Տերը թող օրհնի մեր Հայաստան աշխարը, մեր ժողովրդին, մեր Սուրբ Եկեղեցին, մեր Արցախը, մեր բանակը, մեր զինվորներին և ձեզ, որ այսօր ուխտի եք եկել, ձեր ոտքը թող առողջ պահի Տերը, որպեսի միշտ ձեր ոտքերը ձեզ ուղեկցեն դեպի տիրոջ սրբարանը, տիրոջ սրբատեղիները և մեր զորավոր վանքերն ու եկեղեցիները։ Ապրեք, օրհնենք, ձեզանով նաև այս օրհնությունը թող բաշխվի մեր ամբողջ ժողովրդին, ձեր հարազատներին, ձեր ընտանիքի անդամներին և բոլորիս, ապրեք, օրհնենք, Սուրբ Հայրապետը թող բարեխոս և միշտորդ լինի մեզ համար։ Ամեն։ Ամեն։
Հայաստանում։